Հայաստանի բարձրագույն առաջնության երկրորդ շրջանը Գանձասարկապանն ավարտեց Ալաշկերտի նկատմամբ տոնած տպավորիչ հաղթանակով։ Կարեն Բարսեղյանի տղաները կարողացան 3 անպատասխան գնդակ ուղարկել չեմպիոնի դարպասը և հաղթել 3-0 հաշվով։ Իսկապես, որ տպավորիչ էր, կարողացանք հաղթանակ տոնել, կարևորը թիմի բարեհոգեբանական վիճակը գտնում է բարձր վիճակում։ Առաջիկա մրցակիցը Երևանի Արարատն է, որին նվեր համարել չես կարող։ Կապանյան թիմը այս մրցաշրջանում առաջինն էր, որ տահաճանակ ընկալ ստացավ Երևանյան թիմից։ Իսկ հիմա Գանձասար Կապանի ճամբարում բավականին վճռական են տրամադրված և պատրաստ են ամեն ինչ անել, որպեսզի նման բան այլևս չկրկնվի։ Արարատը լավ թիմ է, բալանսավորված ֆուտբոլ են խաղում, պայքարում են միջև վերջ գնդակի համար, ուսումնասիրել ենք, մենք արդեն դասեր քաղել ենք, առաջի տուրում պարտվել ենք հենց Արարատին 3-1 հաշվով ու թերագնահատելու ընդհանրապես խնդիր չկա։ Վերջում հավելենք, որ առաջնության 11-րդ տուրի Գանձասար Կապան Արարատ հանդիպումը կկայանա հոկտեմբերի 29-ին Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում և կմեկնարկի ժամը 18:00-ին։